Բարիերեկո, դուք դիտում եք Ամեկ Պլյուսի IP Plus հաղորդումը։ Սկզբից օրվա ամփոփումը 120 վայրկյանում։ Հրապարակ օրաթերթի գլխավոր խմբագիր Արմինե Օհանյանի կարծիքով պաշտոնատար որոշ անձանց հանձնաժողովներով եւ դաստիարակչական միջոցառումներով հնարավոր չէ կարգի հրավիրել։ Այդ հարգալից մթնոլորտը միմյանց նկատմամբ միմյանց իրավունքները հարգելը պիտի գա երկրի առաջի դեմքից։ Երևանի տիկնիկային թատրոնի տնօրեն Ռուբեն Բաբայանի գնահատմամբ ազգային ժողովի էթիկայի հանձնաժողովը լիովին ավելորդ կառույց է։ Շատ ավելի տրամաբանական կլինի, եթե մենք ունենանք ճշտով հանձնաժողով, որոնք կարող են ճշտով որոշել, որ պատգամավորը համապատասխանում խանում է այդ կանոնակարգին, իսկ որը ճշտով չի։ Հայաստանի գյուղական համայնքներում ագրոկենսաբազմազանության պահպանման եւ օգտագործման միջոցով կենսապայմանների բարելավում ծրագրի համար նախատեսվում է ծախսել մինչեւ $800,000, որը տրամադրել է Գլոբալ Էկոլոգիական Հիմնադրամը։ Բնապահպանության նախարար Արամայես Գրիգորյանը նշում է. Կարելի է օրինակ վերել վայրի բուսատեսակներից օրինակ ավելուկը, որը որ օգտագործվել է եւ օգտագործվում է մեր ժողովրդի կողմից, այսօր այս բույսը գտնվում է Կարմիր գրքի մեջ։ Գազի պայթյունից 3 տարի անտանիք մնացած Պետրոսյան ընտանիքի անդամները ցանկանում են հանդիպել Սերժ Սարգսյանի հետ։ Այնտեղ գյուղի բնակիչները փոխհատուցում են պահանջում Գազպրոմ Արմենիա ընկերությունից։ Արտակ Պետրոսյանը նշում է, պայթյունի հետևանքով երկրորդ կարգի հաշմանդամություն է ձեռք բերել։ Սիրիայում գտնվող հայերը սպասողական վիճակում են, լքել տները, թե սպասել իրավիճակի բարելավման։ Սիրիահայ պատմաբան Գևորգ Յազչյանը պատմում է. Դամասկոսում արդեն հայաբնակ, այսպես թաղամասերը, թեև գտնվում են սահմանների վրա, այսպես պատերազմական գոտիների վրա, բայց դրանք այն խմբակցություններից են, որոնք այսօր ենթարկվում են այդ զինաթատարի այսպես համաձայնության։ Մարտի 11-ից 12-ը Երևանում տեղի կունենա հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության արտագնան նիստը։ Այս մասին հայտնել է ազգային ժողովի փոխնախագահ ՀԱՊ խորհրդանական վեհաժողովի ղեկավար Էդուարդ Շարմազանովը, հիշեցնելով, որ ՀԱՊԿ-ը նախագահում է Հայաստանը։ Նիստին մասնակցելու են նաև ՀԱՊ գլխավոր քարտուղար Նիկոլայ Բարդյուժան և Ռուսաստանի պետդումայի նախագահ Սերգեյ Նարիշկինը, որը նախագահելու է արտագնան նիստը։ Ըստ 28 տարի առաջ Սումգայիթյան ջարդերի ականատես, ներկայումս գեներալ-մայոր Գենադի Տավարացյանի, Սումգայիթում բարոյահոգեբանական մտնոլորտը ուղված էր հայերի դեմ։ Երկար տարիներ իրար հետ ապրած մարդիկ իրար դեմ էին դուրս եկել։ Իհարկե կային հարևաններ, որոնք օգնում էին հայերին, թաքցնում էին իրենց տներում։ Կարծում եմ, նշում է գեներալ-մայորը, միշտ էլ լարվածություն եղել է երկու ազգերի միջև, բայց դա զսպվել է իշխանության կողմից։ Իսկ երբ նույն իշխանությունը թուլացավ, ամբողը գլուխ բարձրացրեց։ Ռուսական ռազմական ինքնաթիռի խոցումից հետո Թուրքիայի դեմ սահմանված պատժամիջոցները բացասաբար են ազդել բազմաթիվ ոլորտների, այդ թվում զբոսաշրջության վրա, որտեղ մեծ կորուստներ են արձանագրվել։ Անցած տարվա փետրվարին Անտալիայի այցելել 8307 ռուս զբոսաշրջիկ, իսկ փետրվարին այցելել է ընդամենը 55 ռուսաստանցի։ Թուրքիայի մշակույթի և զբոսաշրջության նախարարության տվյալներով Անտալիայում զբոսաշրջության ոլորտում արձանագրված 30% անկումը փետրվարին դարձել է 39%։ Օրվա լրահոսը։ թվականի մարտի 1-ի ոչրագործները չեն բացահայտվում ոչ թե իրավապահ մարմինների թույլ հսկողության կամ անկարողության, այլ իշխանությունների կամքի ցանկության բացակայության հետևանքով։ Ես գիտեմ, պատվերով բացահայտում են հանցագործությունները, չբացահայտելու համար պատվեր պետք չէ։ Ինչ ունենք այսօր ողբերգական իրադարձություններից 8 տարի անց։ Առնվազն 10 զոհ ունենք, մի քանի 100 վիրավորներ ունենք, մոտ 90 դատապարտվածներ այդ գործերով, որոնց ճնշող մեծամասնությունը ողոքի ակցիայի մասնակիցներ են եղել, մինչ օրս որևէ անձ պատասխանատվության չի կանչվել։ Մարտի 1-ի գործով նախկին քաղբանտարկյալ Գագիկ Ջանգիրյանը մատնանշում է նաև իրավական բաստողումներն ու միտումները։ Մարտի 1-2 իրադարձությունների մասնակից պետական կառույցների, անցավոր խմբերի, այսպես դերակատարությունը մինչև վերջ
ուսումնասիրված, քննված, բացահայտված չէ։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Գևոր Կոստանյանի որոշումը առանձնացնել մարտի 1-ի գործերը եւ դրան քննեն տարբեր քննիչներ, Գագիկ Ջանգիրյանը ընդհանրապես անսկզբունքային տակտիկական հարց է համարում։ Սկզբունքային հարցը հանցագործությունների բացահայտումն է։ Այդ տակտիկական հնարքը արդյունքի չի բերել։ Եվրադատարանը շուտով կհրապարակի մարտի 1-ի գործով նախկին քաղաքական տարկյալների դիմումների որոշումները, իսկ 10 զոհերի իրավահաջորդների վերաբերյալ դատարանը սպասում է Հայաստանի Հանրապետության իշխանությունների արձագանքին, որոնք հավելյալ ժամանակ են խնդրել պատասխանելու իրենց առաջադրված հարցերին։ Մարտի 1-ի դեպքերից 8 տարի անց շատ հարցեր մնում են անպատասխան Հայաստանի Հանրապետության 10 անմեղ զոհերի հետ կապված։ Ես իսկապես այս խնդրում ինձ մեղավոր զգում եմ։ Մեղավոր զգում եմ, որ ես վայելում եմ իմ ծնողների ներկայությունը, իմ զավակների, իմ հետ լինելը, իսկ այդ մարդիկ իրենց տանը չեն։ Վերջի վերջո ես այսօր տուն եմ գնալու, ծաղիկ եմ տանելու, մորս գարնան առաջի օրվա կապակցությամբ, իսկ իրենք չեն տանելու։ Մարտի 1-ի էջի իշխանությունները փորձեցին փակել, մինչդեռ հասարակության աչքին թոս փչել չհաջողվեց։ Հասարակությունը շատ լավ գիտի, որ իշխանությունը մատը-մատին չի խփում այս ամենը նին իրավական ձևակերպումներ տալու եւ առնվազն կազմակերպիչներին դատարանի առաջ կանգնեցնելու համար։ Մարտի 1-ի իրադարձությունները խորացրին անվստահության մթնոլորտը երկրում, ավելացնելով նաեւ արտագաղթի ծավալները։ Ցանկացած նման ոչրագործություն, ցանկացած նման ողբերգություն ազդում է մարդու հավատն է կոտրում։ Իսկ երբ որ մարդը կորցնում է հավատը, դա ամենասարսափելի մարդն է կորցրած, հավատը կորցրած մարդը ամենանվազագույն տարբերակը էսպես հա ընտրում է արտագաղթը։ Քաղաքական որոշ ուժեր միասնի Կյանի արձանին ծաղիկներ դրեցին հակից առանձին, ինչպես օրինակ Հանրապետություն, Ազատ դեմոկրատներ, Լուսավոր Հայաստան, ԲՀԿ կուսակցությունների ներկայացուցիչները, իդեպ կոնգրեսից մի քանի ժամ շուտ զոհերի հիշատակը հարգեցին նաև ՍԴՀԿ ղեկավար կազմի ներկայացուցիչները, որոնց հետ էր նաև հակխմբակցության պատգամավոր Լյուդմիլա Սարգսյանը։ Մարտի 1-ին քաղաքացիները փողոց են դուրս եկել պաշտպանելու խախտված իրավունքները։ Այդ օրվանից 8 տարի անց շատ բան չի փոխվել։ Եթե մենք վերցնում ենք մեր ժողովրդի վիճակը, որը գտնվում է այս նման պետականության, հա չկայացած պետականության տարածքում, ոչ մի գրամ չի փոխվել։ Նույն անօրինությունները, նույն ապօրինությունները։ Անմեղ զոհերի հիշատակը հարգելու հանրահավաքը հրավիրվել է ընդդիմադիր երեք ուժերի՝ Հայազգային կոնգրեսի, Հայաստանի ժողովրդական կուսակցության և Նոր Հայաստան շարժման կողմից։ Հայտարարությանը միացավ նաև քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Եթե մենք այդ ոստիկաններին վերենք դատարան, նրանք ինչ հոգապատասխանատվությունը իրենց վրա չեն վերցնում։ Նրանք ասելու են, թե ով է իրենց հրամայել դատարան այդ գործողությունը։ Նրանց հրամայածները տալու են նրանց հրամայածների անունը եւ այսպես շարունակ մենք ասելու ենք Ռոբերտ Քոչյանի եւ Սերժ Սարգսյանի։ Ինչպես եւ հայտարարվել էին այսօր ելույթներ չեղան եւ հայտարարության ընթերցումից հետո սկսվեց երթը Միասնիկյանի արձանին ծաղիկներ դնելու համար։ Բոլորի համար մարտի 1-ը գարնան առաջին օրն է, իսկ մեր համար Սևսքի օրը, որը մենք ողբում ենք ամեն տարի մարտի 1-ին, որովհետեւ այս իշխանությունները գարնան առաջին օրը գնդակարեցին մեր անմեղ երեխաներին։ Մաշտոցի Օտայով ընթացող երթն ուղեկցում են բազմաթիվ ոստիկաններ, որոնք այս անգամ որոշել էին հարգել մարտի 1-ի զոհերի հիշատակը իրենց հետ բերելով մեխակներ։ Միասնիկյանի արձանի մերձակայքը 8 տարի առաջվա նման շրջապատված էր քաղաքացիներով։ Հավագերթի մասնակիցների հարյուրավոր մեխակները հիշեցնում էին, որ մարտի 1-ը չի մոռացվել։ Technology and Science Dynamics ընկերության կենսաբանների թիմը ներկայացնում է նոր արարական գաղափար՝ փորձելով ստանալ էկոլոգիապես մաքուր նյութ կարտոֆիլի մնացորդներից։ Նյութի օգնությամբ հետագայում կստանան արտադրության համար պիտանի ապրանքներ, ինչպես օրինակ տոպրակներ, խաղալիքներ։ Անհրաժեշտ է ստանալ այնպիսի նյութ, որը կարող է ունենա նախ եւ առաջ շատ մեծ կիրառելիություն, եւ երկրորդը կկարողանանք այնպես ձևափոխել, որ լինի շրջակայքում միջավայրին չվնասող։ Նյութի վրա աշխատում են արդեն մոտ 3 ամիս, դեռ իրականացվում են հետազոտական աշխատանքներ։ Ստանալով այս նյութերը մենք իրականացնում ենք նաև նյութերի տեստավորում, օրինակ նրանց դիմացկունությունն ենք չափում, փորձում ենք հասկանալ, թե որքան ժամանակահատվածում են նրանք դեգրադացվում, եւ քանի որ այս նյութերը հանդիսանում են լիովին բիոդեգրադացվող նյութեր, այսինքն նրանք քայքայվում են բիո միջավայրում, նրանք հանդիսանում են էկոլոգիապես մաքուր, ինչպես նաև շրջակա միջավայրին բնավ վնաս չեն պատճառում։ TSD ընկերության հիմնադիր տնօրենի կարծիքով իրենց առաջարկը մի քանի խնդիր կլուծի։ Օգնել մեր տնտեսությանը,
մեր երկրի տնտեսությանը եւ ամենակարևորը ստեղծել աշխատատեղեր երիտասարդ մասնակիցների համար, որպեսզի չթողնեն գնան մեր հայրենիքին։ Ծրագրի շարունակությունը ֆինանսական մեծ ներդրումների հետ է կապված, այն պետք է լուծվի միջազգային կազմակերպությունների մասնավոր ներդրումների շնորհիվ, դեմ է պետական աջակցությանը։ Եթե մեր Սփյուռքի ներկայացուցիչը եկել է Հայաստան, ուրեմն ինքը պետք է հոգա այդ ամբողջ հոգսերը, մեր այստեղ գալու նպատակը օգնելն է, ոչ թե գալ կառավարությանը ինձ փող տվեք, որտեղ ես խելացի եմ, ես գիտեմ ինչ անեմ։ Ֆինանսական աջակցություն գտնելուց հետո միայն կարող եմ մտածել շուկա դուրս գալու մասին, իսկ մինչ այդ համապատասխան աշխատանքները կշարունակվեն։ 8 տարի առաջ ընդդիմության խաղաղ հանրավաքի ժամանակ անկախ Հայաստանի պատմության ընթացքում առաջին անգամ իշխանությունը մահաբեր զենք է կիրառել ցուցարարների դեմ։ Այդ իրադարձությունը մենք կոչում ենք մարտի 1, որը խարան է մնալու մեր պետության վրա այնքան ժամանակ, որքան հանցագործությունը չի բացահայտվել և բոլոր կազմակերպիչներն ու կատարողները չեն պատժվել։ Օրվա գլխավոր թեման։ Երկու 2008-ի փետրվարի 29-ի իրիկունը ազատության հրապարակը Գարունից ավելի մեծ սպասելիքներ ունի, քան Ռոբերտ Քոչարյանի իշխանությունից։ Տարբերակներ ունենք մենք։ Ոստիկանական գործողություններ կիրառելով մաքրել այդ հրապարակը։ Գարունան առաջին լուսաբացին հայերենի ոստիկանությունն ընտրում է սեփական ժողովրդի վրա հարձակվելու տարբերակը առանց ծեր ու կին հարցնելու։ Այդ շարքերը ոստիկանական շարժվեցին առաջ և սկսեցին մահակներով ուղակի ջարդել այդ ժողովրդին։ Երկու բան եմ տեսել՝ մահակներ եւ այդ էլեկտրոշոկի կայծեր։ Ծեցում են ժողովրդի, ով ուզում ալին բար երեխա լինի մեծ, կին լինի, չէին խնայում։ 15 հոգով հաստում էին մեկի վրա ջարդորդեին անում։ Ոստիկանությունը վստահեցնում է, որ պատճառ ուներ կիսաքուն ժողովրդի վրա հարձակվելու։ Տվյալներ կային, որ մարտի 1-ին մայրաքաղաքում պետք է ձեռնարկվեն սադրիչ գործողություններ, հրահրվեն զանգվածային անկարգություններ։ Ինչ էր ազատության հրապարակում հավաքվածների ուզածը, նրանք պահանջում էին չեղյալ համարել 2008-ի փետրվարի 19-ին նախագահի ընտրությունների կեղծված արդյունքները, ըստ որոնց հաղթել է վարչապետ Սերժ Սարգսյանը։ Ուր մեր գործավքի, չկեմ ձեմ կոկա եղը, թե ինչ եղը, խպատին ձեզ ընգա, որով երկրը ընգա, Ոստիկանությունն արագ է մաքրում հրապարակը ցուցարարներից, ձեռ բակալում են նույնիսկ 15 տարեկան մի երեխայի։ 15 տարեկան երեխա հավատ, 46-ով եկել այն ջրակահակի կենտրոն, Նովենկով գիծեն ջարդեր, աշխատակորած, 15 տարեկան երեխան ինչ կապունի։ Առավոտյան 10-ին ժողովուրդը սկսում է հավաքվել միասնական հրապարակում։ Փողոցներում ոստիկանությունից հետապնդվածների արյան հետքերն են։ Ոստիկանությունն այստեղ էլ է փորձում դառնալ դրության տերը։ Այստեղ ոստիկանությունը ձախողվում է հրապարակեն ժամանում ընդդիմության առաջնորդները, Լևոն Տեր-Պետրոսյանից բացի։ Ես իրավունք չունեմ տնից դուրս գալու։ Հանգիստ եղեք, հանգիստ, մեր առաջնորդի նման։ Նույն օրվա ժամը 17-ին Երևանում է բանակը, բանակը զենք է տալիս նույնիսկ քաղաքացիական ակուստով անձանց։ Այստեղ կանգնած բոլորս բարձ սովորական զինվորներ ենք, Լևոն Տեր-Պետրոսյանի զինվորները։ Միասնական հրապարակում հավաքվածները առաջին նախագահին սպասելու սպասի ուրիշ ոչնչով զբաղված չեն։ Լևոն Տեր-Պետրոսյանը հիմա տնային կալանքի տակ է։ Պետական պահպանության ծառայությունը զգուշացրել է Լևոն Տեր-Պետրոսյանին, որ հարկ է կտրականապես զերծ մնալ տունը լքելու փորձերից։ Եթե Լևոն Տեր-Պետրոսյանը ինքը անձամբ ստորագրի փաստաթուղթ, սա ընդունված պրոցեդուրա է, որ ինքը հրաժարվում է անվտանգությունից և ինքն իր վրա է վերցնում իր անձի անվտանգության պատասխանատվությունը, անվտանգության ծառայությունները պատրաստ են այդ փաստաթուղթը ընդունել և հրաժարվեն արդեն Լերվերսյանին անվտանգություն դրամատրելուց։ Հրապարակը շարունակում է պահանջել առաջին նախագահին։ Եթե այս գործարարքները աբորինի շարունակվեն, նախագահ ստիպված կլինի արդեն բոլոր հրամանակները պատրաստ են հայտարարելու արտակարգ դրություն։ Երևանի շարժվում բանակային ծանր տեխնիկան, Մաշտոցի պողոտան լցվում են նոր զինվորներով։ Մենք ունեցել ենք շատ խաղաղ հանրահավաք, որը շուտով արդեն երեկոյան ժամը 8-ի 9-ի կողմերը ամբողջովին շրջապատված է զորքերով։
Ժամը 10-ից հետո զորքերն սկսում են կրակել առայժմ միայն օդ վախի մթնոլորտ ստեղծելու համար։ Այս ընթացքում մեծացվում է ոստիկանական զորքերի կուտակումը Մաշտոցի պողոտայի վերջնամասում։ Հայտնվում են դիմակավոր զինված մարդիկ։ Կես ժամից արդեն ընչում են առաջին դիմահար կրակոցները, տեղեկություններ են ստացվում առաջին զոհերի մասին։ Իսկ առավոտյան արձանագրված 8 զոհից հետո արշալույսներն իրադարձության կենտրոնում խաղաղ են։ Մարտի 1-ից 3 օր հետո արտակարգդրության պայմաններում Սահմանադրական դատարանը ուժի մեջ է թողնում կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը, որով Հանրապետության նախագահը հրճակվում Սերժ Սարգսյանը։ Շատերն ասում են, որ մարտի 1-ը կբացահայտվի միայն իշխանապողությունից հետո։ Դա թերևս ճիշտ է, որովհետև այսօրվա իշխանության մեջ կան մարտիկ, որոնք ուղղակիորեն կամ անուղղակիորեն պատասխանատու են 8 տարի առաջ տեղի ունեցած սպանդի համար։ Ի դեպ, նման մարտիկ կան նաև ընդդիմության մեջ։ Բայց իշխանապողությունից հետո մարտի 1-ի բացահայտումը կլինի ոչ թե իրավական, այլ քաղաքական ակտ, իսկ քաղաքականության մեջ ամեն ինչ չէ, որ արդար է։ Ոչ մի մեղսունակ մարդ չի հավատավ, որ քաղաքի կենտրոնում հեռախոսներով և տեսախցիկներով հագեցված վայրում բազմաթիվ վկաների առկայությամբ կատարվել է 10 մարդու սպանություն, բայց դրանցից ոչ մեկը չի հաջողվել բացահայտել։ Դա ևս մի ապացույց է այն բանի, որ մեր պետական կառույցները և մասնավորապես իրավապահ մարմինները չեզոք ծառայություն մատուցողներ չեն, դրանք քաղաքականապես կողմնորոշված են։ Այնպես չէ, որ 8 տարում հասարակությունը ձեռքերը ծալած է նստել։ Եղել են և բողոքներ, և երթեր, կատարվել է նաև լայնածավալ փաստահավաք աշխատանք, սակայն իրավապահները այդ աշխատանքը ոչ միայն չէին նկատում, այլև ամեն կերպ խոչընդոտում էին։ Մարտի 1-ի մեղավորների դատավարություններ վաղ թե ուշ լինելու են, բայց արդյոք դրանք չեն լինելու զուտ քաղաքական դատավարություններ։ Ամիկ լուսի զրուցակիցն է մարտի 1-ի նախկին փաստահավաք խմբի անդամ Անդրանիկ Քոչարյանը։ Պարոն Քոչարյան, եթե քնչական մարմինները այսօր վերցնեն ձեր խմբի պատրաստած զեկույցները և դրանցով շարժվեն առաջ, ապա ով է ի վերջո կանգնելու դատարանի առաջ։ Բավականին մեծ շերտ անձնավորություններ, որոնք որոշումներ կայացնելու իրավունք ունեցել, որոնց արդյունքում եղել են նաև զոհեր։ Ներքին զորքերի պատասխանատուներ, ոստիկանության ղեկավար անձնակազմից մարդիկ, քննությունը պես պետք է չկանգնի այդ զեկույցների միայն մեջ ներգրաված մարդկանց, քննությունը պետք է գնա առաջ և հրաման տվողների ամբողջ ցանկը բացահայտի և ամեն մեկը պետք է ստանա իր համապատասխան որոշումը։ Ձեր բացահայտած ցուցումներից ես որքան հասկանում եմ, գոյություն ուներ ինչ-որ շտաբ, հա, որը որոշումներ է ունենում։ Այդ շտաբը իսկապես կարող էր հրաման տալ կրակելու։ Շտաբը առանձին հրաման չէին տալիս, բայց շտաբի մեջ եղած ամեն մի պաշտոնյա, ամեն մեկ իր տեղում իրականացրել է ինչ-որ գործողություն, որոնց մեջ նաև եղել են անօրինական գործողությունների, ուրեմն որոշումներ, որոնք բերել են վերջին հաշվով մարտի 1-ի արյունալի դեպքերի զարգացմանը։ Եվ դա ոչ թե շտաբ, այլ պետական բարձրաստիճան պաշտոնյաներ, որոնք ամեն մեկ իր տեղում կարող էր, եթե չգնար այդ ճանապարհով, կանխվեր դեպքերի նման զարգացումը։ Գոնե իմ համար ակնհայտ է, որ եթե պարլամենտը և նրա նախագահը այնուամենայնիվ չցանկանային, արտակարգ դրությունը այն ձևով, ոնց որ ընդունվեց և այն ուժային բաղադրիչը, որը կիրառվեց, չէր լինի այնպես, ինչպես որ կիրառվեց մարտի 1-ի օրը։ Հետաքրքիր է, որ հետաքրությունը ողբերգական իրադարձությունների նկատմամբ հոկտեմբերի 27, Սումգայի թիճարթեր, հա, հիմա էլի տարելիցն է, մարտի 1, այդ հետաքրությունը չի մարում հասարակության մեջ։ Հասարակության մեջ, քանի չկան բացահայտումներ, հետաքրությունը չի մարի, նա պարզապես կթաքնվի և հարմար ինչ-որ պահի նա նորից կդառնա պահանջների, ուրեմն
միջավայր, հատկապես հոկտեմբերի 27-ը, որը պարբերաբար մեր հասարակությունը զգում է, որ այսօրվա քաղաքական իրողությունները, որ կան Հայաստանում, ինչ-որ մի կետից սկսվեցին, և նա իր բնազներով հասկանում է, որ դրա հիմքը սկիզբը դրվել է արյունալի դեպքերի միջոցով, սկսվել է հոկտեմբերի 27-ին, այսինքն քաղաքական իշխանության խնդիրը Հայաստանում լուծվել է ավտոմատիկ հրակահերթերի արդյունքում, և դա բերել է այն իրավիճակին, որտեղ քաղաքական հարցերը քաղաքական ճանապարհով այլևս չեն լուծվում Հայաստանում, որովհետև դրանից հետո տեղի ունեցան զարգացումներ, որոնք այնուամենայնիվ փակում են ընտրությունների միջոցով քաղաքական իշխանության ձևավորման հնարավորությունը։ Շնորհակալություն։ Իմ զրուցակիցն էր մարտի 1-ի նախկին փաստահավաք խմբի անդամ Անդրանիկ Քոչարյանը։ Եվ վերջում հիշեցնեմ, որ այսօր մենք հիշում ենք մարտի 1-ի ողբերգական իրադարձությունների 10 զոհերին։ Այսպիսով ավարտում ենք հաղորդումը, մենք կհանդիպենք վաղը։